Մենք ապրում ենք հիանալի եւ աննման մի քաղաքում։ Այստեղ կողք կողքի ապրում են շատ տարբեր եւ յուրահատուկ մարդիկ։ Օրինակ, Ֆայլաբազարի բանվորներ Խուճուճն ու Բոյովը եւ գեղեցկուհի Կատյան։ Կոնդեցի ավանդապաշտ Նահապետ Նահապետյանը իր ոչ ավանդապաշտ որդու հետ։ Բանակից նոր զորացրված Լյութոն եւ Արծվիկ Կորյունովիչը։ Շահամոլ ուսուցչուհի Տիկին Առուստամյանը եւ իհարկե նոր հարստացած Վիպոյանների էլիտար ընտանիքը։ Նրանք բոլորն էլ սիրում են Երևանը, համար 1 քաղաքը աշխարհում։ Հրազդան գետի հարևանությամբ տեղակայված է Ձոր 1-ը, քաղաքի էկոլոգիապես ամենամաքուր թաղամասերից մեկը։ Հիմա արդեն այստեղ են աշխատում մեզ քաջ ծանոթ Խուճուճն ու Բոյովը, ովքեր վերանորոգում են Կատյա անունով մի գեղեցկուհու։ Աղ, ախպեր, քո հերթն ա։ Մեկ։ Մեկ։ Հա։ Կռիշ արա։ Մեկ, մեկ, հա։ Հինգ, ախպեր։ Հինգ։ Արա Խուճուճ։ Հա, Բոյով ջան։ Արեն երգիչ Էմին Դավիդովը կա։ Հա, ոնց չկա։ Խաբար էր, որ դառել ա դեպուտատ։ Մեծամասնականով։ Չէ, արա, ինչ մեծամասնական։ Փոքրամասնականով։ Այլս 20 արա, Բոյով։ Արա, հորես արեմ, լավ, լավ, հորես արեմ, լավ, լավ, Բարև, Կատյա ջան։ Այդ փոքր հեռուստացույցի պաստավկեն ինչի՞ չեք ամրացրել խոհանոցում։ Ինչ պաստավկա։ Ինչ պաստավկա։ Կատյա ջան, տեղը չես բերում, մենք պաստավկա անող տղեկ չենք, ցավը տանեմ, մենք կյանքում ոչ մեկին պաստավկա չենք արել։ Էս ի՞նչ ա։ Բոյով։ Էս։ Էս տելևիզորի պաստավկեն ինչի՞ եք տենց ցածր տեղադրել։ Ոնց, էս տելևիզորի պաստավկա, ա։ Մենք էլ իմացանք, աթոռ ես բերել մեր Բոյովի համար, որ հանգիստ իր համար նստի, դրա համար ենք կտրել։ Դուք անուղեղ եք։ Լավ, իսկ երրորդ հարկի պատուհանները տեղադրել եք։ Պատուհանները տեղադրել ենք։ Տեղադրել ենք, բայց սպիտակ շուշա ենք գցել, Կատյա ջան, վրից էլ պլոնկել ենք, գնացել ա, մուգը չգտանք։ Ինչ պլոնկա։ Կատյա ջան, մի անհանգստացի, այ ցավը տանեմ։ Հիմա պլոնկի համար ոչ կանգնացնում են, ոչ էլ ակտ են գրում գայշնիկները։ Ինչ գայ, այ անորմալ, էս տուն ա։ Հա, ես էլ եմ էդ ասում, տուն ա, թո պլոնկա ալնի, էլի ինչ ա, տուն ա, թո ալնի։ Էս ինչ եք արել։ Էս լավ բան ա, հլա արի ցույց տանք, հլա արի, արի։ Էս ինչ ա։ Հա, էսի Կատյա ջան, մենք քո հույրերի համար ենք կպցրել, որ մարդ ա։ Զուգարանը, իմանա զուգարանը որտեղ ա, ինչ ա։ Երեկ օրինակ ես տենց խնդիր ունեցա, զուգարան էի ուզում, չգիտեի ուր գնայի, ստիպված ստե դիրքավորվեցի։ Հենց ստե։ Կոնկրետ ստե չէ, մի փոքր էն կողմ։ Է, արա։ Իսկ պարովոյն ատապլենի ուր ա։ Պարովոյ։ Ատապլենի։ Ա, պարովոյ տրվեք, այ։ Կատյա ջան, նայ մենք ինչ ենք արել, ուրեմն թերթում բան էր տված, հայտարարություն, որ բանը, աբլիվդենի։ Կտան, անվճար կկտրենք ձեր պարովոյ տրոպեկը, կտանենք։ Մենք էլ ասենք, քանի այդ ակցիան կա, ախպեր ջան, Խոջոջիս հետ միասին զանգիկ եկան տարան։ Ես նոր եմ տեղադրել։ Սկի չեմ էլ օգտագործեմ մինչև հիմա։ Հա, ուրեմն թյուրիմացություն ա եղել։ Մենք մեղք չունենք, թյուրիմացություն ա։ Թյուրիմացություն ինքը տես բնության նման բան ա, կամ ըլնում ա, կամ չի ըլնում։ Անձրևի պես բան ա։ Գալիս ա։ Ничего, во всём вините себя и помните, մուշեղ։ Ղևոնդ։ Դե։ Դավիթ։ Աննորմալներ։ Ք։ Մուշեղ։ Արա, Բոյով, հիմա որ Մուշեղը գա, ինչ ենք անելու, արա։ Ինչ պետք է անենք, կարող է այդ գենքափողերը հետ տանք, այ ախպեր ջան։ Պարավոն գիտես ինչ տվել էր։ Ինչ ես լացեմ, ախպեր, ծեծը տղու համար ա։ Սա Կոնդն է, մեր քաղաքի ամենահին թաղամասերից մեկը։ Այստեղ է ապրում ավանդապաշտ Նահապետ Նահապետյանը, որը նույնիսկ չէր էլ կարող ենթադրել, որ իր միակ որդին կարող է լինել համասեռամոլ։ Նվերներ են բերել, արա դրանք։ Էս ինչ արա։ Արա իմ տղեն բա էս տարիքին, արա որ սենց արջուկներով խաղում է, արա։ Արա էս ինչ արա։ Արա էսի արջը արա։ Օրրկնի։ Պապ։ Ճանապարհեցիր, տղա ջան, ընկերներիդ։ Հա, սաղին ճանապարհեցի, պապ։ Բա ինչ բոլորը։ Բա իհարկե։ Լավ անցավ, չէ, բայց պապ, ծնունդս։ Լավ ուրախացանք։ Լավ ուրախացանք, ուրախանալը ուրախացանք։ Արա, բայց մի հատ աղջիկի ինչ արա, որ ձևի համար չկար, արա, ձեր կամարի։ Արա, դուռը գյադեք, արա։ Ամանները ո՞վ է լվալու, արա։ Ես կլվամ, պապ։ Էլ չեմ ասում տռուսիկներիս մասին։ Դե միշտ է ես եմ լվում։ Երեսով մի արա, էй, օրաշ։ Լավ, այ դրանք ինչ նվերներ են բերել։ Պապ, թող ես կնայեմ, հա, առանձին ես կնայեմ։ Արա, դու ինձանից բան ես թաքցնեմ, արա։ Չէ, բայց թող մնա, ես մենակով կնայեմ, հա, պապ, դու գնա տելևիզոր նայ։ Երասի կարող է մի նվերից երկու հատ են բերել, մի հատը տաս ինձ, ինչ կլի որ։ Լավ, նայենք։ Ճիշտ կամեցող եղեք, արա։ Էս ինչ արա։ Էս ինչ արա։ Նարուշնիկ ա, պապ, չես տենում։ Ես տենում եմ, որ նարուշնիկ ա, ինչ գործ ունի, արա, քո նվերների մեջ։ Պապ, ես տղեկին ասել էի, որ փոքր ժամանակվանից երազել եմ, որ միլիցա դառնամ, տղեկն էլ բերել են տենց, ոնց որ սյուրպրիզ, էլի։ Հա։ Լավ չի։ Վախցը, արա։ Լավ ա, ոնց լավ չի։ Այսինքն ձեր ընկերության մեջ ուշադրություն կա։ Իրար նկատմամբ ուշադիր եք։ Հա, Լավ։ շատ ուշադիր եմ։ Էս ինչ արա։ Արա էս ինչ արա։ Արա էս ինչ արա։ Արա էս ինչ արա։ Արա էսի քող ա, ինչ արա։ Էս ինչ արա։ Արա էս ինչ արա։ Արա էս ինչ արա, էսի տռուսիկ արա։ Հա, տռուսիկ ա։ Արա էսի տղու տռուսիկ արա։ Հա, բա ոնց, պապ, տղու տռուսիկ ա էդի։ Էդի նորմալ տղու տռուսիկ ա։ Բայց արա, արա, հմ ինչեր են հագնում, արա, էս ջահելները, արա։ Արա, սպասի, տենեմ էսի, մի հատ, որտե՞ղ, այստեղ մի հատ փոխվեմ, տենեմ, սազը, արա։ Սազը, արա։ Ինչ ես խնդրում, արա։ Հա, սազում ա, պապ։ Հələ մի հատ հետևից նայ, սենց որ քայլում եմ։ Սազում ա։ Հա։ Եղում, արա, չեմ կարում, արա։ Բայց Ես սովոր չեմ։ հետևից ավելի շատ ա սազում, քան դիմացից, պապ։ Ես սովոր չեմ, ապե, սենց բաների սովոր չեմ։ Պապ, ես դրանից երկու հատ ունեմ, էդ մեկը վերցրու քեզ։ Չեմ ուզում։ Էս ինչ արա։ Էս ինչ արա գրած դե։ Գեյ փարթի հրավերատոմս երկու անձի համար, արա։ Արա, էս ինչ նամակներ եք իրար գրում, արա։ Պապ, էդի նամակ չի, տուր, Էս ինչ տուր, նամակ ա, տուր, արեք պապ։ ասեմ, արա։ Այս շփոթ, քուրը գյադ, արա, էս ինչ նամակ։ Պապ, լավ էլի, տուր, պապ։ Արա, էս ինչ արա, արա։ Խնդրում եմ, տուր։ Արա, հետդ խոսալու լուրջ բան ունեմ, հələ նստի, արա։ Արա, էսի ո՞նց հասկանանք, արա։ Պապ, էդի նամակ չի։ Էդի հրավիրատոմս ա։ Արա, բայց խե գրած, արա, էս ինչ գեյ փարթի, արա, էդի ո՞վ արա էդ գեյ փարթին, արա։ Էդի աղջիկների ռոք խումբ ա, պապ, եկել են էստեղ համերգ տալ։ Համերգ։ Հա, համերգ։ Դե ավելի լավ, իրար հետ կգնանք համերգ։ Լավ էլի, պապ, ես իմ ընկերոջս խոսք եմ տվել, որ իրար հետ պետք ա գնանք։ Արա, ինչ մատ, արա, հորդ հետ գնա, արա։ Մի օր էլ հորդ տեղ տար, արա։ Այ թուլը, արա։ Ինչ մատ, արա, կնստենք իրար հետ համերգ կնայենք, արա։ Պապ, էդի նստելու տեղ չի, նախ, այդտեղ պետք ա ելնես պարես։ Երկրորդը էդի քո տեղը չի, պա։ Արա, Արա ես որ պարում էի, դու ուր էիր, արա։ Արա ես ջահել ժամանակ, արա, գիտես ոնց եմ պարել, արա։ Արա քո նման օրրես չեմ եղել, արա, ես պարել եմ, արա։ Դիսկոթեկներից տուն չեմ եկել, արա։ Սա ստեղում էին, նայում էին, ես ոնց էի պարում, արա։ Արա բան, արա, էն շարե, շարե դու, շարե դու։ Նայ, օրրես, ռոբոտ եմ անում։ Շարե, շարե դու, շարե դու։ Լավ էլի։ Համը ես էդ օրը տեղ եմ գնալու, ուրիշ տեղ եմ գնալու, նոր հիշեցի։ Նենց որ էդ օրը չեն գնում ուտեղ։ Ավելի լավ։ Ես Սերոբի հետ կեթամ։ Հեսա զանգեմ Սերոբի հետ էլ եթամ հենց։ Շարե, շարե դու, շարե դու։ Ալո։ Անջատի, գծի մեջ ես, արա, է, օրրես լակոտ։ Սերոբ ջան, դու էիր, գրել ես արդեն։ Սերոբ ջան, մի հատ քեզ տեղ եմ հրավիրում, էդ մենք դիսկոթեկա պարենք։ Հագնվի, սպասի ինձ։ Да։ Այո։ Միլիցիայից ա։ Հա։ Հա, պապաս ա։ Ինչ ա եղել որ։ Ոնց մարդ ա ծեծել։ 40 հոգու՞։ Լավ, հեսա գալիս եմ։ Իսկ սա մեր քաղաքի գազանանոցն է, որտեղ աշխատանքի է տեղավորվել բանակից նոր զորացրված Լյութոն, ով աշխատում է իր քավոր Արծվիկ Կորյունովիչի ենթակայության տակ։ Գին, այս ինչ բացել ես բացում դու ինձ։ Գիտես չէ, էսի այդքան չի բացում, ինչքան քո խնդալը։ Արա մի երկու հատ խնդա բացի արա։ Արա լսի Գին։ Մեն օրը եթում եմ այն ուխտայցի մոտ։ Արա ասում եմ ախպեր, մի չեմ ջոգում, դու ուխտ ես թե այծ, մի հատ կող որոշվի, որ մենք է ջոգենք։ Այն օրը գնացել եմ այն գելի մոտ, ասում եմ ախպեր, արի քեզ թրաշենք, կդառնաս գել после бритья։ Չի բացում քեզ։ Լավ ընկեր, մենակ ու կայֆված կլինեմ։ Արել է։ Արա, էն ավստրալիական դինգոն ուր ա, արա։ Դինգոն։ Ինչ ես խնդում, արա։ Ուր է շունը, արա։ Ինչ շուն, ցավը տան։ Արա, այդ ավստրալիական դինգոն ուր ա, այդ տավար։ Շեֆ ջան, դու չասիր Կորեայից պատվիրակություններ են գալու, նորմալ կդիմավորես, ցավը տանեմ։ Եթե նորմալ դիմավորեցի այս պատվիրակություններին, վերջում էլ ասեցին Լութո ջան, ապրես, ցավը տանեմ, թույն դիմավորեցի, սրանց հետո որ մենք Երևան գանք, առաջինս տեն գալու հաց տենք։ Արա կերել են արա այդ շանը։ Ցավը տանեմ, սիրում Արա դու դեբիլ ես, արա, ինչ անեմ, արա ես սրա հետ, արա։ Էն թութակին ինչ ես սովորացրել, արա։ Ինչ եմ սովորացրել։ Ասում է, ախպեր, հիվանդ տղա եմ, կարաս մի երկու կոպեկով օգնես, արա։ Ինչ ես խնդում, արա։ Շեֆ ջան, ես ինչ իմանամ, էդ իրա սեփական ֆանտազիան ա, ցավը տանեմ, ես մեղք չունեմ։ Էն դեմի դրած յաշիկն էլ է իրա սեփական ֆանտազիան, արա։ Չէ, շեֆ ջան, էդի խնդրես, ցավը տանեմ, հիվանդ տղա ա, չտանեի, հիվանդ տղա ա, խնդրեց, ասես մի հատ յաշիկ բեր։ Հələ մի րոպե։ Ալո։ Հա։ Ոնց սաղ նապաստակներին։ Ո՞վ ա տարել։ Ինչ մարդ։ Հələ մի րոպե։ Արա։ Հա։ Արա, նապաստակներին ո՞վ ա տարել, արա։ Ես ինչ իմանամ, ով ա տարել, շեֆ ջան։ Ոնց։ Արա, դու հենց պետք է իմանաս, արա, ով ա տարել, արա։ Արա, հերը կարգին մարդ, արա, դու ում սենց աննասուն քաշեցիր, արա։ Արա, ոնց լուծեմ, արա, այս հարցը ես, արա։ Լավ, ես իմացա ոնց կլուծեմ։ Հեսա կզանգեմ հորդ ու այս հարցը վերջնականապես կլուծեմ։ Եղավ։ Արա։ Տավարի ցավ, արա։ Արան, դու ես։ Էй։ Ալո, պա, Լութոն ա, ով ա ասում, ով ա։ Պա, լսի, քավորը քո հետևից ա եկել։ Հորս արել, թե ես եմ ասել, որ դու ես արել նապաստակները։ Դու արել։ Բա, в общем, չգիտեմ, ինքը ջոկել է երևի, ասեց եկում եմ հորդ մոտ ու այս հարցը վերջնական լուծեմ։ Շատ էլ քեզ ա ման գալի, պա։ Փախի Հայաստանը։ Հա, հա, լավ, դու տես ինչ ես անում, ես էլ եմ, լավ, ես էլ եմ թռնում, դավայ, պա։ Բալի տեղանք արա, աս թռանք արա։ Իսկ սա Զեյթունն է, Երևանի ոչ այնքան հին թաղամասերից մեկը։ Զեյթունի բազմաթիվ դպրոցներից մեկում էլ անշահախնդիր աշխատում է ուսուցչուհի Տիկին Առուստամյանը։ Երեխաներ, այսօր ես ստուգելու եմ, թե ինչքանով եք դուք յուրացրել կանոնից օգտվելու կարգը։ Բոլորը հանեն իրենց կանոնները եւ բարձրացնեն վերևը։ Տիգրան, ո՞ւր է քո կանոնը։ Կոտրվել է, տիկին Առուստամյան։ Տղա, բա քո պապան մեղ չի։ Հիմա պետք է գա նորից ինձանից 15000 դրամ փող տա, կանոն առնի, չէ՞։ Առ, Տիգրան, էս կանոնը վաղը 15000-ը լինի սեղանից։ Տիկին Առուստամյան, ես չի լինի խանութից առնեմ, այնտեղ 200 դրամ է։ Ոչ, Տիգրան, ոչ։ Ինչի ես ուզում բոլորից տարբերվես։ Ինչպես բոլորը, այնպես էլ դու։ Ինչևէ, անցնենք դասին։ Այժմ անում ենք մի այսպիսի բան։ Բոլոր տղաները վերցնում են կանոնները եւ չափում են իրենց կողքը նստած աղջիկների մազերը։ Եթե մազերը գերազանցում է 15 սանտիմետրը, ձեռք եք բարձրացնում։ Սկսեցիք։ Իջեցնում եք ձեռքերը։ Դուք հիշում եք, որ ես ասում էի, որ մեր դասարանը պետք է լինի ամենակարգապահ եւ ամենակայուն դասարանը դպրոցի։ Այո։ Այդ ամենը մենք կսկսենք հենց այսօր, կտրելով մեր դասարանի երկար մազերով աղջիկների մազերը։ Բոլոր աղջիկները, ովքեր ունեն երկար մազեր, շարվեք այստեղ։ Արագ։ Պտտվեք։ Ալո, բարև ձեզ։ Դուք եք մազեր գնում 120,000 դրամով։ Ասա, բալիկ ջան։ Բարև ձեզ, կներեք, կարող եմ մի 15 րոպեով ձեր կավիճը վերցնեմ։ Ես ես հեսա կզանգարեմ։ Մի հատ պտտվի, բալիկ ջան։ Իհարկե կարող ես, միայն մեկ պայմանով։ Սա էլ Հյուսիսային պողոտան է, մեր քաղաքի նորակառույց էլիտար թաղամասը։ Այստեղ է ապրում արդեն պատգամավոր Շահեն Պիպոյանը, որն իր գործերը լավացնելու նպատակով իր տղային ամուսնացրեց Պուզոյանների աղջկա հետ։ Որ լավ, որ այս ինչ գեշ է այս աղջիկը, այ ախպեր։ Ես այս գեշը լեի կկախվեի։ Մորքուր ջան, այդ պատուհանների մաքրելը պրծնեք, մի հատ էլ իմ սենյակը մաքրեք, էլի ասես։ Ընտրողներ, այս շաբաթօրյակ եք անում, ճիշտ եք անում։ Ինչպես ասում են, մաքուր սալ, մաքուր տուն, մաքուր պահեք ձեր օջախը։ Շահեն ջան, քեզ մի վայրկյանով կարել։ Ուրեմն խնդիրների, առաջարկների եւ պահանջների համար խնդրում եմ հերթագրվել եւ անցնել կուխնի։ Բա հիմա լսում եմ ձեզ։ Շահեն ջան, սենց չի լինի, գործ չի անում ընդհանրապես։ Արա լավ, էլի խոսափողի։ Արա դե հիմա աղջիկա կարող է ամաչում է, կաշկանդվում է, կդզվի։ Երբ կդզվի, հենա սաղ քաղաքը Պուզոյանից հարսի մասին է խոսում։ Ինչ ա խոսում որ։ Պուզոյանը հարսին նենց ա դաստիարակել, նենց աղջիկ ա դառել, անող, դնող, էպող, թափող, հնազանդ, տան հարս։ Յա, խոսափողիկ ես ինչ ես ասում։ Լավ, հեսա դու նայի ես սրան ոնց եմ դաստիարակել։ Արա, Պուզոյանը, աղջիկ, հլա արի ստե։ Արի, չեմ ասել քեզ պետք եմ, դու արի։ Արա, արի ստե, ասեմ, արա, այս տղա, արա։ Հլա սրանց նայ, արա։ Աղջի Վարսի։ Ապա։ Հələ մի հատ թռինձի ջուր բեր։ Պապ ջան, բայց նոր խմեցի ջուր, ցանոթ եմ։ Երկրորդ անգամ չկրկնեմ, մի հատ թռի ջուր բեր ինձի։ Վարսիկ սպասել է։ Մինչև այդ բերել է, մտը տելևիզորի ալիքը փոխի, նոր գնա բեր։ Էդի չէ։ Ո՞րն է։ Էն է։ Շահեն ջան, էս ոնց սենց արեցիր։ Որսափողիկ, դու աչքիս ինձի մի աչքով ես նայում։ Ես որ մի բան ուզում եմ, անպայման անում եմ։ Աղջի Վարսիկ, այդ ջուրս ի՞նչ եղավ։ Վարսիկ, էս Յանի պոլը ավլել ես, հա։ Հələ մեկ շուտ արա պոլը ավլի։ Ես քո դաստիարակ ջանին մեռնեմ։ Բա խոսափողիկ։ Արա Վարսիկ, այդ պոլը ավլելուց հետո իջնես ներքև, պոպկորն, մեկ էլ Մադագասկարի դիսկը կբերես ու կնայես, եղա՞վ։ Հա, Վարսիկ ջան, մի բան էլ, հեռուստացույցի վրա այդ փոշին ոնց որ լավ չես։ Մի բան էլ դու ասա։ Պապ ջան, մի րոպե քեզ կարելի ա, բան ունեմ խոսալու։ Եվս մեկ անգամ կրկնում եմ, առաջարկների, պահանջների և խորհուրդների համար հերթագրվեք և անցեք կուխնի։ Հլա արի տենամիջ ես ասեմ, հլա արի։ Էս ի՞նչ ես անում, Պիպոյանց է։ Մենք էս չենք պայմանավորվել, ախպեր։ 20,000 դոլար փող ես տալի օրը, 60,000 դոլարի չարել ես։ Ալա Վարսիկ, ես այդ 40,000 դոլար տարբերությունը կտամ, մի խորացի։ Հետո ձերոնց ասա, թե մի քիչ իրենց հանգիստ պահեն։ Չգայնդ մայնդ են անում, հասկացանք, ախպեր ջան։ Ալա, ալա, նորմալ ա, նորմալ ա, հիմա գնա շարունակի աշխատի, որ ոչ մեկ ոչ մի բան չհասկանա։ Գնա, հիմա ես կգոռամ, դու գնա։ Շատ էլի աշխատելու, արա։ Շուտ, շուտ արա, արա։ Եղա, պապ ջան, գնում եմ։ Էս ինչերով եք զբաղվում փոխանակ պատը քանդեք։ Ինչերով ուզում ենք զբաղվում ենք։ Ինչպես թե։ Էդպես թե, իսկ պատը երբ կքանդենք, կքանդենք։ Вообще, էս տղեկը լավ են անում, որ էս գալաբոներին ձեռ են առնում։ Ինչի, պապ։ Որտեւ դրանց հասնում ա։ Вообще, եթե ես լինեի էս երկրի քաղաքապետը, ես մի հատ նրանց օրենք կթուրեի։ Ախպեր, ոնց որ իմ համար ստե գործ եմ անում, թրիք եմ մաքրում, էլի ախպեր։ Եկեք այն էլ ասես, էս ծամում ա, ծամում ա։ Արա ֆռացի ասում եմ, արա անգեր ջան, մի քիչ նորմալ ծամի, արա խոմ դու անշնորհք չես, արա։ Ես նորմալ ասում եմ, էլի հանգիստ տոնով։ Խնդրում եմ, եղեք շատ ուշադիր, քանի որ այսօր մեզ մոտ դասալսման են եկել Ժողք կրթբաժնից պարոն Դանիելյանը և պարոն Կարապետյանը։ Մեկ անգամ ևս ողջունեք նրանց։ Պարոն ես։ Պարոն Ստեփան ջան։ Ես հատ հարց ունեմ, Վարսիկ, քեզ։ Պարոն։ Իմ համար նորություն չունես։ Նորություն չկա։